Մանվել Գրիգորյանի գույքի վրա կալանքադրվել կիննու զավակները հրավիրվել են դատախազություն։ Դատարանը կալանք է դրել ազգային ժողովի նախկին աջակմամոր գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի նրա կնոջ եւ զավակների գույքի վրա այս թեգեկությունը news.am-ին հայտնեցին դատախազության մամուլի ծառայությունից։ Կալանքը կիրառվել է որպես ապօրինի գույքի բռնագանձման հայցի ապահովման միջոց։ Մանվել Գրիգորյանին փողկապակծված անձինք՝ կինը, որդիներն ու աղջիկները դատախազություն են հրավիրվել վարույթի նյութերին ցանոթան հայտնելու համար ըստ տվյալահաշության ժառանգության իրավունքով նրանց պատկանող գույքի ենթակայե բրնագանձման գլխավոր տվյալահաշուցնից պարզաբանեցին որ մահվան հանգամանքը չի բացառում ապորինի ցակում ունեցող գույքի բրնագանձումը հիշեցնենք որ Մանվել Գրիգորյանը մահացել է 2020 թվականի նոեմբերի 19-ին նա իր կյանքի վերջին օրերին գտնվում էր ծայրահեղ ցաներ վիճակում պատերազմի ողնարկից հետո մեկ շաբաթ Արցախում լինելու ժամանակ վարակվել էր կորոնավիրուսով եւ առողջական վիճակը կտրուկ վատացել էր տեղափոխվել էր Երևան Մ երկար ժամանակ առողջական խնդիրներ ուներ իրեն առաջադրված մեгаդրանքներով դատական նիստերը շուրջ 1.5 տարի զգձգվում էին այդ պատճառով նրա համար parbera baş tapoknutyune ժամանում դատարան միայն դրանից դատարան է تۆ դատարանը նրան կարանկից ազատելու որոշում կայացրեց պայմանավորված շուրջ 30 կանանքի հետ անհամատեղելի հիվանդություններով նա 2018 թվականի հունիսի 16-ին ձերփակալված ապակալանավորվեց հrazan եւ ռազմամթերքապորինի կերպով ձերկբերելու եւ պահելու մեгаդրանքով ավելի ուշ նա եւ նրան առաջադրեցին ավելի քան 101 միլի դրամի գույք յուրացնելու ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ հատնելու եւ շորթհամապ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հապշտակություն կազմակերպելու մեгаդրանքներ այս ընթացքում էլ իր եւ իր կնոջ նազիկ Ամիդյանի ցործով դատավարությունն ընդհանում է հրատապ լուր արաբաբլոյանից ի՞նչ է կատարվել քիչ առաջ ՀԿԾն ՀՀ հատուկ քննչական ծառայությունուն քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձերկ ելված բավարար ապացույցների հիման վրա Արսեն Բաբայանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-ից 300-րդ հոդվա -300 ի առաջին մասով եւ 314-րդ հոդվա առաջին մասով նախատեսված այն հանցավոր արարքների կատարման համար, որնա 2018 թվականին հանդիսանալով ՀՀ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնակատար Օժանդակելը Միխում պաշտոնատար անձանց կողմից ՀՀ սահմանադրական դատարան Միլիա զորություններին տիրանալուն, ինչպես նաև կատարել է պաշտոնիական կեղծիք, նույն քրեական գործի ճորճանակներում, որเปս կասկածյալը ներգրավվել ՀՀ ԱԺ-ի նախագահ Արաբաբլոյանը, իշխանությունը յուրացնելու կասկածանքով, ըստ առաջադրված մեгаդրանքի 2018 թվականի փետրվարի 12-ին ՍԴ-ա ընդհանի թափուր պաշտոնի համար ՀՀ Ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկվել է Հայաստանի Հանրապետության Կուսակցության խմբակցության падգամավոր Հրայր Թովմասյանի տեխնացությունը 2018 թվականի մարտի 2-ին Ազգային ժողովի վերջինիս ընտրել է ՀՀ Շահմանադրական դատարանի անդամ 2018 թվականի մարտի 1-ի դրությամբ երբ 2015 թվականի դեկտեմբերի 6-ի փոփոխություններով Շահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելուն մնացել էր շուրջ 40 օր ՀՀ նորընտիր նախագահն իր պաշտոնը ստանձնելու էր 2018 թվականի ապրիլի 9-ին մի խումբ պաշտոնատար անձինք 6 տարի ժամկետով Շահմանադրական դատարանի նախագահ ընտրելու ուժի մեջ մտնող Շահմանադրական կառավարումնեից խուսափելու եւ այդ պաշտոնում իրենց թիմակցին միջև 70 տարին լրանալը պաշտ նախա� նավորելու հնարավորություն ընդառնելու նպատակով սահմանադրությամբ նախատեսված ղեկի խախտմանը զավթելեն իշխանությունը ցահմանադրական հիշալ սահմանապահակումը գործողության մեջ մտնելուց առաջ հրայթ Թովմասյանին 2018 թվականի մարտի 21-ին նշանակելով սահմանադրական դատարանի նախագահի աշտոնում մասնավորապես սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Խարությունյանը, որի պաշտոնավարման ժամկետը 70 տարին լրանալու էր 2018 թվականի մարտի 23-ին, ՀՀ ԱԺ նախագահ Արաբաբլոյանի հաստիագրված դիմումը ծորագրել ՍԴ նախագահի պաշտոնն հրաժարվելու մասին, որը թվագրվել է 2018 թվականի մարտի 1-ով։ Հիշալ դիմումը Շահմանադրական դատարանի աշխատակազմի ընդհանուր բաժնից ելքագրվել եւ աշխատակազմի ղեկավարի միջոցով ԱԺ աշխատակազմի ղեկավարի տեղակալի աշտոնակատար Արսեն Բաբայանին է հանձնվել 2018 թվականի մարտի 5-ին, մինչդեռ ԱԺ նախագահ Ար아բաբլոյանը աշտոնապես դացած չլինելով, Գագիկ Խարությունյանի հիշալ դիմումը 2018 թվականի մարտի 2-ին ապուրինի ստորագրել եւ հանձնե սդ նախագահ Գագիկ Խարությունյանի հրաժարականի դ մասին հայտարարությամբ, քանի որ Հակառակ Պարագայու մարժանախագահը հնարավորություն չեր ունենա միջեվազգային ժողովի հաջորդ հերթական նիստը 2018 թվականի մարտի 20-ին հրապարակել ՍԴ նախագահի հրաժարականի մասին Իսկ դրանից հետո օրենքով նախատեսված Երորիա ժամկետի պահպանման պայմաններում անհնարին էր դառնալու մինչև 2015 թվականի փոփոխություններով ՀՀ համանadrության ուժի մեջ մտնելը 2018 թվականի ապրիլի 9-ը գործող յենթացակարգով հראל Թովմասյանին նշանակել ՀՀ ՍԴ նախագահ, քանի որ միջ այդ ԱԺ հերթական նիստ նախատեսված չի եղել։ Արսեն Մ բաբայանը՝ մի խումմածած կոգմից 2005 թվականի փոփոխություններով ՀՀ համանadrության համաձայն 2002 թվականի փետրվարի 29-ին ընդունված ազգային ժողովի կանոնակարգ ՀՀ անկի 97-րդ հոդվածի 6-րդ մասի՝ իրավակարգավորումների խախտումամբ սահմանադրական դատարանի լիազորություններին տիրանալուն ուժանդակելու դիտավորությամբ Գագիկ Հարությունյանի դիմումը փաստացի 2018 թվականի մարտի 5-ին ՀՀ Աջ աշխատակազմի Ընթանուր բաժնի Մալբերի էլեկտրոնային աշխատանքի համակարգ մուտքագրված լինելու պայմաններով Աջ աշխատակազմի Ընթանուր բաժնի աշխատակիցների միջոցով նշված դիմումում դրոշմակնիքի վրա կեղստեղություններ գրառելով, ինչպես նաև Մալբերի էլեկտրոնային համակարգում դրա մուտքագրման ամսաթիվը 20 թվականի մարտի 2-ը նշելով խեղաթյուրելը Գագիկ հարությունյանի դիմումն իրականում 2018 թվականի մարտի 5-ին ԱԺ մուտք լինելու հանգամանքը այդ երբ Արսեն Բաբայանը պայմաններ կեղծիմքերը ստեղծել համանյութական դատարանի լիազորություններին տիրանալու նպատակով ԱԺ նախագահ Արաբաբլոյանի 2018 թվականի մարտի 2-ին ստորագրած ՍԴ նախագահ Գագիկ հարությունյանի հրաժարականի դիմում ներկայացնելու մասին հայտարարությունը հրաپارակելու համար որն էլ իր հերթին հիմքեհանդիսացել վերչինիս լիազորությունները դաթարեցնելու իսկ հետագայում այդ թափուր պաշտոն Թոմասյանին առաջադրելու եւ նշանակելու գործընթացի համար ՀՀ հատուկ քննչական ծառայության քննիչի կողմից միշտորթությունը ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան Աբաբայանի նկատմամբ կանանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար նախաքննությունը շարունակվում է Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է Ալբանացու բաշանորթները հետո էլ ասում են, թե բաղդելություն կա։ Թո այ այ այլ բանական բեմիճիճուներ, այդ որ ասում եք մարդը կարող է իր ջեպից վճարել եւ գնել Տանզանիա Արյուտիվորսի, նախ էստեղ ձեզ մի քանի հարկանի հայհոյանք հաջորդն էլ ասեմ, թո այ վիժվածքներ, եթե դ մարդ ասվածը ձեր տիրոջը նկատի ունեք, ապա նախ այնտեղ մարդ չկա։ Հետո էլ այդ ալբանացին, որ Հայաստան էր գալիս, նույնիսկ Արյուտին եւ Կատվին իրարից չէ տարբերում։ Շալվարների գրպաններն էլ ծագեր Բերինդրին նախագահ ու այդ Ոնց է երեք երեքապահում Ոսման տալիս լավ հացնում կերցնում ու միհատել տանզանյաներում արյուց էր որսում դո այ վիժվածքներ հասկացեք որ դատախազությունը եւ քնչական կոմիտեան չի կարում կամ չի ցանկանում խան էտ ալբանացու վրա փաստերը առաջադրի եւ գոնե ապորինի հարստացման դեմ քրեական գործ հարուցի բայց թվում ավելի քան դոդենք որ չգիտենք ոնցա փողով հարստացել ինչեր է արել երկիրը սարկելել մեծ սուպերմարկետ ու ում ինչ պետք էր վաճառում էր այսօրэл ՀՀ-ում եւ ՌԴ-ում ունի քան կապիտալ ունի որ 8 պորտապահով լային։ Հերիք է այ վիժվածքները ալբանացուց հերոս սարկեք, որ ձեզ միքիչ էլ գումարտա Երևի Քրիստոսի աշակերտների շարքում կդասեք ու կսրբացնեք։ Միջդեր սրան հայր մերսով ովորեցրեք ողբամ ալբանացու աջարակիցների վրա, որ չհասկացան էս երկրի առաջին ճշնամին ովա #քիչմնաց։ ՌԴ-ի փլուզումից հետո ալբանացու հետ սաղ ց համադատվելու եք։ Շատ ճի, 1 2 ամիս։ Շնորհակալ եմ։ Նախագա, է, հազգային ժողովի մեծ արգո նախագահ, նա արգո կողննախագահներ, հազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայանակիցներ, նախ շնորհակալ եմ այս քննարկումը նախաձեռնելու համար։ Չնայած անկեղծ ասած, վստահ չեմ, որ առաջադրված հարցերի դուսմանտեսակետից քննարկումը օկտակար է բայց հարությանը իրազեկելու տեսակետից եւ բարձացված հարցերին պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է